Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ ՀԴ-ի Լաս Վեգասի հյուրանոցում կոկային քաուբոյին ձերբակալել են 26 տարի անց։ Խոշոր վթար Վենայսում Սասի Արտակը սպառնում է իր աշխատակիցներին, դատարանը մերժեց Վալոդիա Ավետիսյանին։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Ներկայացուցիչների պալատի մի խումբ դեմոկրատներ կոնգրեսական Դան Բայարի գլխավորությամբ նամակ են ուղարկել հետաքննությունների դաշնային բյուրոյի ղեկավար Ջեյմս Քոմին, խնդրելով կասեցնել նախագահ Դոնալդ Թրամփի խորհրդականի և Փեսայի Ջերարդ Քուշների մուտքը գաղտնի տեղեկատվություն։ Մենք խնդրում ենք, որ գաղտնի տեղեկատվությունից օգտվելու պարոն Քուշների հնարավորությունը կասեցվի մինչև նրա կողմից այն օրենքների և նորմատիվային ակտերի կատարման փաստի վերանայումը ավարտելը, որոնք կանոնակարգում են անվտանգությունը, ասված են նամակում, որը ստորագրել են Բայարը և դեմոկրատական կուսակցությունից ևս 4 կոնգրեսականներ՝ Թեդ Լուն, Ջեյմի Ռասկինը, Ջերի Նեդլերը և Փիթեր Վելչը։ Դեմոկրատների խոսքով Քուշները պետք է ժամանակավորապես հեռացվի գաղտնի տեղեկատվությունից կապված Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կիսլյակի և Մնեշեկոնոմ բանկի նախագահի հետ հանդիպումների վերաբերյալ տեղեկատվության չհրապարակման մեղադրանքների, ինչպես նաև Ռուսաստանի իշխանությունների հետ վարչակազմի կապերի մասին հարցերի հետ։ Կենտրոնական հետախուզական վարչության տնօրեն Մայքլ Փամպեոն WikiLeaks-ը Ամերիկայի նկատմամբ թշնամական ոչ պետական հետախուզական ծառայություն է համարել, որի վրա ազդեցություն են գործում հակաժողովրդավարական պետությունները, ինչպես օրինակ Ռուսաստանը։ Փամպեոյի կարծիքով Ռուսաստանը WikiLeaks-ն օգտագործել է, որպեսզի տարածի ցանցայինների կողմից գողացված տվյալները 2016 թվականին Ամերիկայում կայացած նախագահական ընտրաշավի ժամանակ։ WikiLeaks-ի կայքը նպաստել է այն բանին, որ իր հետևորդները աշխատանքի տեղավորվեն CIA-ում և կարողանան գաղտնի տեղեկատվություն ստանալ, և նրա աշխատանքը գլխավորապես կիզակետված է Ամերիկայի վրա, մինչդեռ այն աջակցություն է փնտրում հակաժողովրդավարական պետությունների և կազմակերպությունների մոտ, հայտարարել է Փամպեոն։ Ամերիկյան ապահովագրական մի խումբ ընկերություններ Նյու Յորքյան Մանհատեն շրջանի դատարան հայց են ներկայացրել սաուդյան բանկերի և այլ կազմակերպությունների դեմ կապված 2001 թվականի սեպտեմբերի 11-ի հաբեկչությունների հետ, որոնք իրականացրել են Ալ-Քաիդայի հաբեկիչները։ Հայցում հաստատվում է, որ Սաուդյան Արաբիայի 2 բանկեր, ինչպես նաև թակավորության 8 ընկերություններ և բարեգործական կազմակերպություններ աջակցություն են ցուցաբերել Ալ-Քաիդային։ Ինչպես ասվում է փաստաթղթում, առանց պատասխանողների օգնության ահաբեկիչները չէին կարողանա հաջողությամբ ծրագրել համակարգել և իրականացնել սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունները։ Հայցվորները պահանջում են փակել բոլոր ծախսերը կապված դատավարության անցկացման հետ, ինչպես նաև վճարել փոխհատուցում առնվազն 1.4 միլիարդ դոլարի չափով։ Հայցվորների օգտին դատարանի որոշման դեպքում համաձայն ահաբեկչության դեմ պայքարի վերաբերյալ Ամերիկայում գործող օրենքի գումարը ավտոմատ կերպով կերապատկվի և կհասնի 4.2 միլիարդ դոլարի։ 36 գրոհային է ոչնչացվել Աֆղանստանի հարավում ԳԵՐՀԶՈՌ ռումբը նետելու հետևանքով։ Իսլամական պետության առնվազն 36 գրոհային է ոչնչացվել Աֆղանստանի հարավում ԳԵՐՀԶՈՌ ռումբ նետելու հետևանքով։ Այս մասին հաղորդում է Reuters-ը վկայակոչելով Աֆղանստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Դավլատ Վազիրին։ Նրա խոսքով քաղաքացիական բնակչության շրջանում զոհեր և վիրավորներ չկան, միայն ոչնչացվել է իսլամական պետության ռազմաբազան։ Միացյալ Նահանգները նետել է ամենամեծ ոչ միջուկային GBU-43 ռումբը Աֆղանստանի Նանգարհար նահանգի աչին շրջանում գտնվող իսլամիստների քարանձավային թունելների վրա։ Ինչպես հայտարարել է Սպիտակ տան ներկայացուցիչ Շան Սփայսերը, այդպիսի հզոր ռումբը անհրաժեշտ էր ոչնչացնելու համար թունելի և քարանձավների այն համակարգը, որ նահաբեկիչները օգտագործում էին տեղաշարժվելու և հարձակումներ գործելու նպատակով։
95 տոննա զանգվածո ռումբը նետվել է MC-130 ինքնաթիռից։ Ռումբը, որը համարվում է բոլոր ռումբերի մայրը, գրեթե 95 տոննա է կշռում։ GBU 43B Massive Ordnance Air Blast ամերիկյան ավիացիոն ռումբ է, որը պատրաստվել է 2002-ից 2003 թվականներին։ Պայթունի ուժգնությունը 11 տոննա է։ Տրոտիլային համարժեքով ոչնչացման շառավիղը մոտ 140 մետր, մասնակի ավիրացություններ կարող են լինել էպիկենտրոնից մինչև 1.5 կիլոմետր հեռավորությամբ։ Ընդամենը Պենտագոնի զինանոցում կա 14 նման ռումբ։ Նախագահ Դոնալդ Թրամփը արդեն այս գործողությունը որակել է շատ հաջող առաքելություն։ Հասցված վնասի մասշտաբը այժմ գնահատվում է ամերիկյան հրամանատարության կողմից։ Իդեպ, Ռուսաստանում բնակվող հատուկ ծառայությունների նախկին աշխատակից Էդվարդ Սնոդենը հայտարարել է, որ Աֆղանստանում գտնվող թունելային համալիրը կառուցվել է Միացյալ Նահանգների ֆինանսավորմամբ։ Նյու Յորքի իրավապահ մարմինները 5-7 առնվազն 25 մարդու են ձերբակալել, ովքեր բողոքի ակցիա են անցկացրել նախագահ Դոնալդ Թրամփի դեմ Թրամփ Թաուեր երկնաքերի նախասրահում։ Այս մասին հայտնել է ոստիկանության քաղաքային վարչության ներկայացուցիչը, նշվում է, որ լուրջ միջադեպեր չեն գրանցվել։ Ընդհանուր առմամբ բողոքի ակցիային մոտ 50 ցուցարար է մասնակցել։ Նրանց խոսքով իրենք առաջին հերթին դեմ են հանդես գալիս Թրամփի միգրացիոն քաղաքականությանը, մասնավորապես Մեքսիկայի հետ սահմանին պատ կառուցելու նրա մտադրությանը։ Ցուցարարները վանկարկել են կարգախոսներ ոչ արգելքներին, ոչ պատերին։ Նրանցից շատերի ձեռքերին եղել են գրություններով պաստառներ, որոնցում դատապարտել են Թրամփի իրամանները, որոնք արգելում են մի շարք երկրներից անձանց մուտքը։ Տղամարդը, որը կողոպտել է հրազենի խանութը և սպառնալից բովանդակության փաստաթուղթ է ուղարկել Սպիտակ տուն, նախագահ Դոնալդ Թրամփի անունով ձերբակալվել է, ինչպես հայտնել է Wisconsin-ի Rock County ոստիկանական բաժինը, հետախուզման մեջ գտնվող 32-ամյա Ջոսեֆ Ջակուբովսկին ձերբակալվել է առանց միջադեպերի։ Ձերբակալությունը տեղի ունեցել այսօր գիշերը։ Ոստիկանությունում բողոք է ստացվել տղամարդու անվանը, որ նմանությամբ համընկել է հետախուզվող հանցագործի հետ։ Նա եղել է վրանում և հրաժարվել է լքել մասնավոր սեփականության տարածքը, երբ նրան խնդրել են այդ մասին։ Տեղի իշխանությունները շրջափակել են այդ վայրը և օգնություն կանչել քննիչների խմբին, հստակեցրել է ոստիկանության ներկայացուցիչը։ Դետրոյթի հիվանդանոցներից մեկում բժշկին մեղադրանք է առաջադրվել աղջիկ երեխաներին թլպատելու հետ կապված։ Նահանգներում դա առաջին նմանատիպ դատական գործն է։ Ինչպես հայտնում են դատախազները, բժիշկ Ջումանա Նագարվալան վիրահատել է 6-ից 12 տարեկան աղջիկ երեխաների սեռական օրգանները։ Եթե Ջումանա Նագարվալան մեղավոր ճանաչվի, նրանց ծմա բանտարկությունը է սպառնում։ Ըստ տեղի լրատվամիջոցների, Նագարվալան հերքում է իրեն առաջադրված մեղադրանքները, սակայն դատախազների տվյալներով նա խնդրել է իր հաճախորդներին, ովքեր այլ նահանգներ են մեկնել, ոչինչ չասել վիրահատության մասին։ Նշենք, որ կանացի թլպատումը Ամերիկայում օրենսդրորեն արգելված է 1996 թվականից։ Հրդեհ Լաս Վեգասի հյուրանոցում։ Լաս Վեգասի հանրահայտ Բելլաջիո հյուրանոցը վերջին շրջանում մի շարք տհաճությունների է առնչվում։ Մարտի վերջին կազինոն կողոպտիչների թիրախ էր դարձել, իսկ երեք գիշերը խոշոր հրդեհ է բռնկվել հյուրանոցի տանիքին, որը մարելու համար 77 հրշեջ է պահանջվել։ Հրշեջ ծառայության փոխանցման հրդեհ բռնկվել է 3:00 ժամը 10:46-ի սահմաններում։ 5 րոպե անց հյուրանոցին են մոտեցել Clark County-ի փրկարար ծառայության առաջին հաշվարկները։ Հրդեհի օջախը գտնվել է շինության տանիքում։ Դեպքի վայրում արված տեսանյութերում կարելի է տեսնել, թե ինչպես են բոցավառվող կտորները թափվում վերևից։ Հրշեջ ծառայության ներկայացուցիչի խոսքով կրակը մարելը բարդ է եղել իր անմաչելիության պատճառով։ Այդուհանդերձ հրշեջներին հաջողվել է ռեկորդային կես ժամում մարել կրակը,
Միջադեպի հետևանքով Las Vegas Strip փողոցը ստիպված են եղել ժամանակավորապես փակել։ Հրդեհի հետևանքով զոհեր և տուժածներ չկան։ Մինչև հրշեջները փորձել են մարել կրակը, հարյուրավոր հետաքրքրասերներ շտապել են լուսա և տեսանկարահանել տեղի ունեցածը։ Առայժմ կրակի բռնկման պատճառներն անհայտ են։ Դեպքի առնչությամբ հետաքննություն է սկսվել։ Նշենք, որ 4000 համար ունեցող Bellagio-ն համարվում է աշխարհի ամենամեծ և շքեղ հյուրանոցներից մեկը, որտեղ 2001 թվականին նկարահանվել է հոլիվուդյան հանրահայտ Ocean's 11 ֆիլմը։ Հինգ մարդ վիրավորվել է, երբ Pacific Palisades-ում հրդեհ է բռնկվել երկու միջանցիկ տներում և տարածվել հարևան շինությունների վրա։ Վիրավորներից երկուսի վիճակը ծայրահեղ ծանր է։ Լոս Անջելեսի հրշեջ ծառայության ներկայացուցիչ Մարգրես Սյուրթի փոխանցմամբ հրդեհ բռնկվել է 3 գիշեր ժամը 2:15-ին 16500 West Las Casas Place Hacienda-ում։ Ժամանած հրշեջները 5 անձի տեղափոխել են հիվանդանոց։ 53-ամյա Միկին և 67-ամյա տղամարդը գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում, 17 և 14 տարեկան երկու աղջիկների և մոտ 90 տարեկան մի կնոջ վիճակը զբժիշկների կայուն է։ Հրդեհի հետևանքով սատկել է ընտանիքին պատկանող կատուն։ Տղամարդը, նրա կինը և դրահասները ապրում էին մի տանը, իսկ ծերքինը՝ մյուս տանը։ 88 հրշեջներ կրակը մարել են 44 րոպեյով։ 3 մարդ ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց Վենայսում տեղի ունեցած վթարի հետևանքով։ Լոս Անջելեսի հրշեջ ծառայության ներկայացի խոսքով վթարը տեղի ունեցել այս գիշեր 6700 Hazeltine Avenue հասցեում։ Վիրավորներից մեկը արգելափակված է մնացել մեքենայի մեջ և նրան դուրս բերելու համար փրկարարները հատուկ միջոցներ են կիրառել։ Եվս մեկ անձ ըստ բժիշկների ծանր, բայց կայուն վիճակում է։ 4 վիրավորներն էլ մոտ 30 տարեկան տղամարդիկ են։ Վթարի հետևանքով սև գույնի մեքենան հայտնվել է մի տան բակում, իսկ մինիվենը կողաշրջվել է և հայտնվել է մայթին։ Միջադեպի մանրամասները առայժմ հայտնի չեն, ընթանում է քննություն։ Կոկային քաուբոյին ձերբակալել են 40 դար անձ։ Մայամիում կոկայինի քաուբոյների դեմ քրեական գործ հարուցելուց միայն 40 դար անց ձերբակալվել են նրանցից վերջինը։ Կասկածյալին ձերբակալել են Ֆլորիդայի Դիզնիլենդից ոչ հեռու կնոջ հետ հեծանիվներով զբոսնելու ժամանակ։ Իրավապահները պարզել են, որ կեղծ անունով ապրող տղամարդը իրականում Գուստավո Ֆալկոնն է։ Նա թմրավաճառների այն հայտնի հանցախմբից է, որը երարակ մոտորանավակներ էր օգտագործում 1980-ական թվականներին 75 տոննա կոկայինը նահանգներ տեղափոխելու համար։ Այդ պատճառով էլ թմրավաճառներին անվանել էին կոկայինի քաուբոյներ։ Ֆալկոնը հետախուզման մեջ էր 1991 թվականից, երբ նրա ավակ եղբայր Ուիլի Ֆալկոնը և ազդեցիկ թմրաբարոն Սալվադոր Սոլ Մագլուտան ձերբակալվեցին և նրանց մեղադրանքներ առաջադրվեցին երթվյալ ատենակալների դաշնային դատարանի կողմից։ Ամերիկյան մարշալների ծառայության մամուլի քարտուղար Բերի Գոլդենը հայտարարել է, թե միայն վերջերս են քննիչները զարմանքով պարզել, որ Ֆալկոն կրտսերը ապրում է սովորական առանձնատանը Քիսեմի խաղաղ արվարձանում։ Ոչ ոք չեր մտածում, որ Գուստավո Ֆալկոնը դեռ գտնվում է Միացյալ Նահանգներում, ասել է Գոլդենը։ Ագուստոն և Մագլուտան թմրանյութերի վաճառքով սկսել էին զբաղվել դպրոցը լքելուց հետո 1970-ական թվականներին։ Նրանք սկսել էին իրենց կոկայինի կայսրությունը հիմնել, որի շրջանառությունը հասել էր գրեթե 2 միլիարդ դոլարի։ Նրանք օվկիանոսային գերարակ մոտորանավակներ էին գնել և ապրում էին շքեղ առանձնատներում։ Թմրավաճառների հետքի վրա դուրս էին եկել սպանությունների հետևանքով։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Dream Cars ավտոկենտրոն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլկ փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 88-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներից։
Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818 985 5990 հեռախոսահամարով։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Հայաստանի ամենավարկաբեկված օլիգարխներից մեկը վերջերս ազգային ժողով ընտրված Արտակ Սարգսյանը կրկին սկանդալի մեջ է հայտնվել։ Նրատվամիջոցները հրապարակել են ընտրություններից առաջ նրան պատկանող SAS սուպերմարկետների աշխատակիցների հետ ժողովի ձայնագրությունը։ Ենթադրաբար Արտակ Սարգսյանի ավակ եղբայրը աշխատակիցներին հորդորում է աշխատել Արտակ Սարգսյանի համար և ցուցակներ բերել։ Նա անուն առ անուն ընթերցում է ինչպես այն անձանց անունները, որոնք Արտակ Սարգսյանի օգտին քվեարկողների ցուցակ չեն բերել, այնպես էլ մեծ թվով ձայներ բերածներինը։ Քիչ ձայներ բերածներին սպառնում են ազատել աշխատանքից, իսկ ամենաշատ ձայն բերածներին խոստանում է պաշտոնի բարձրացում և փարի զուգևորություն։ Եվ որևէ մեկը այդ ժողովում չի հակառակվում օլիգարխի ապօրինի պահանջներին։ Արդեն այսօր գլխավոր դատախազությունն հայտարարել է, թե քննություն է սկսում ձայնագրության կապակցությամբ։ Երևանի Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանն այսօր ապրիլի 14-ին մերժեց 6 տարվա ազատազրկման դատապարտված Պայեստազորի գնդապետ Վալոդի Ավետիսյանին պայմանական վաղաժամկետ ազատ արձակելու պահանջով պաշտպանի դիմումը։ Դատարանի այս որոշումը դժգոհություն առաջացրեց դատարան եկած նրա հարազատների և աջակիցների մոտ։ Նրանք որոշումը ընթերցելուց հետո սկսեցին վանկարկել ամոթ-ամոթ։ Վալոդի Ավետիսյանի աջակիցները դատարանի դիմաց փակցրել էին նրա լուսանկարը և եռագույն դրոշը։ Նշենք, որ 2013 թվականի սեպտեմբերին կալանավորված և 2014-ի ամռանը 6 տարվա ազատազրկման դատապարտված Ավետիսյանը վերջին համաներման արդյունքում կարող է ազատ արձակվել 1 ամսից մայիսի 25-ին։ Վալոդի Ավետիսյանը արցախյան ազատամարտի մասնակից է, եղել է Լիոնիդ Ազգալդյանի աջ ձեռքը, ունի 6 զավակ, 3 անչափահաս, ընտանիքն էլ ծանր սոցիալական պայմաններում է ապրում։ Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրանցել է Երևանի ավականու ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի համամասնական ցուցակները։ ՀԿ-ից առաջին եռյակում են ներառվել Երևանի գործող քաղաքապետ Տարոն Մարկարյանը, միջազգային գրոսմաստեր Սմբատ Լապոցյանը, Snapsis Armenia ընկերության տնօրեն Հովիկ Մուսահելյանը, ցուցակում են նաև կոմպոզիտոր Մարտին Վարդազարյանը, ինչպես նաև մայրաքաղաքի փոխքաղաքապետեր Կամո Արեյանը և Վահեն Նիկոյանը։ Ելդաշինքի ցուցակը գլխավորում է պատգամավոր Նիկոլ Փաշինյանը, ապա Արայիկ Հարությունյանը և
Դավիթ Խաժակյանը, 4-րդ տեղում են նախկին պատգամավոր Անահիտ Բախշյանը, երկիր ծիրանի կուսակցության ցուցակը գլխավորում է Զարուհի Փոստանջյանը, այնուհետև մնացական Պարակշիևը եւ Սոնա Աղեկյանը։ Միացյալ Նահանգները պատրաստ է կանխիչ հարված հասցնել Հյուսիսային Կորեային։ Միացյալ Նահանգները պատրաստ է կանխիչ հարված հասցնել Հյուսիսային Կորեայի ռազմական օբյեկտներին, եթե հասկանալի դառնա, որ Փենյանը պատրաստվում է կատարել միջուկային զենքի հերթական փորձարկումը։ Այս մասին հաղորդել է NBC News հեռուստաալիքը, վկայակոչելով ամերիկյան հետախուզական միության մի քանի բարձրաստիճան ներկայացուցիչների։ Նրանց տեղեկատվությամբ ԿԺԴՀ-ն կարող են հերթական փորձարկում իրականացնել արդեն առաջիկա հանգստյան օրերին, ինչը կանխելու համար Հյուսիսային Կորեայի միջուկային զինափորձարանից 500 կիլոմետր հեռավորության վրա ամերիկան տեղաբաշխել է երկու էսկադրային ականակիրներ, հանդերձված Թամահակ թևավոր հրթիռներով։ Բացի դրանից, անհրաժեշտության դեպքում հարվածին կմիանան ցանը ռմբակոծիչներ, որոնք տեղաբաշխված են խաղաղ օվկիանոսի Գուամ կղզում։ Հեռուստալիքը ճշտում է, որ Ամերիկայի հարվածը կարող է ներառել ոչ միայն կենտրոնացված գնդակոծություն, այլև կիբերգրոհներ եւ հատուկ գործողություններ ցամաքում։ Հյուսիսային Կորեայի արձագանքը չի ուշացել։ Արտաքին գործերի փոխնախարար Հան Սոն Ռոյը Ամերիկայի վրա է բարձել պատասխանատվությունը կորեական թերակղզում իրադրության սրվելու համար եւ հայտարարել, որ Հյուսիսային Կորեան պատրաստ է կանխիչ հարված հասցնել տարածաշրջանում տեղաբաշխված ամերիկյան ուժերին։ Հան Սոն Ռոյն ասել է, որ Կորեայում ստեղծված իրադրության համար առաջին հերթին պատասխանատու են նախագահ Դոնալդ Թրամփը։ Իր ագրեսիվ Twitter-ներով Թրամփը դաջություններ է ստեղծում, նշել է նա եւ հավելել. Թրամփը մշտապես սադրանքներ է հրահրում իր ագրեսիվ հայտարարություններով, ուստի խնդիրները ստեղծում են հենց Թրամփը եւ Ամերիկան, այլ ոչ թե Հյուսիսային Կորեան։ Վանի նահանգում Քրդստանի բանվորական կուսակցության զինյալները պայթուն են իրականացրել։ Վանի նահանգի Չաթաքի շրջանում իրականացված պայթունի հետևանքով երկու թուրք զինվոր սպանվել է։ Թուրքական իշխանությունների կողմից քրդական խնդիրը կարգավորելու գործընթացից հրաժարվելուց հետո Քրդստանի բանվորական կուսակցությունն հայտարարել է, որ զինված ազատագրական պայքարը լեռներից տեղափոխելու է բնակավայրեր։ 1980-ականներից PKK-ի սկսած պայքարի արդյունքում Թուրքիայի զինված ուժերի հետ բախումներում մոտ 50 000 մարդ է զոհվել, իսկ Թուրքիայի տնտեսությունը տասնյակ միլիարդ դոլարների վնաս է կրել։ Բրիտանական Յորք քաղաքի 19-ամյա բնակիչ Հերի Փաթերը խոստովանել է, որ զբաղվել է թմրանյութերի վաճառքով։ Ապրիլի 13-ին Յորքի դատարանը քննարկել է 19-ամյա երիտասարդի գործը, ով իր անունը ստացել է բրիտանացի գրող Ջեյ.Քե. Ռոլինգի գրքերի գլխավոր հերոսի պատվին։ Երիտասարդը մեղադրվել է ապրիլի կերպով B դասի թմրանյութերի պահելու համար, որոնք նա մտադիր է եղել վաճառել։ Փաթերը ձերբակալվել է հունվարին։ Ոստիկանների ուշադրությունը գրավել է նրանից եկող հոտը։ Երիտասարդի մոտ կանեփի 3 փաթեթ եւ 70 ֆունտ ստերլինգ է հայտնաբերվել։ Դատական նիստի ժամանակ երիտասարդի փաստաբանն հայտնել է, որ Փաթերը կանեփը ձեռք է բերել Յորքի քոլեջից իր եւ իր ընկերների համար։ Փաստաբանի խոսքով Փաթերը մտադիր է եղել վաճառել կանեփը նույն գնով, որով ձեռք է բերել այն առանց ֆինանսական օգուտ ստանալու։ Փաթերը ճանաչել է իր մեղքը, դատավճիռը կկայացվի մայիսի 4-ին։ Երուսաղեմի կենտրոնում դանակով զինված պաղեստինցին հարձակվել է բրիտանուհու վրա, որը մահացել է ստացված վնասվածներից։ Նշվում է, որ ոստիկանությունը ահաբեկչական ակտ է որակել տեղի ունեցածը։ Միջադեպի հետևանքով տուժել է ևս 2 մարդ, 50-ամյա տղամարդ եւ 30-ամյա հղիկին։ Ահաբեկչի զոհը 23 տարեկան է եղել։ Նա բրիտանացի ուսանողուհի է, ով Իսրայել է ժամանել որպես զբոսաշրջիկ։ 57-ամյա պաղեստինցին, որը իրականացրել է հարձակումը, ձերբակալվել է այն բանից հետո, երբ մարդիկ տապալել են զինաթափ են արել նրան։ Նախնական տվյալների համաձայն հարձակվողը տարապում է հոգեկան խանգարմամբ։ Սատուրնի արբանյակի վրա կարող է կյանք լինել։
Միացյալ Նահանգների ազգային ավիատիեզրական գործակալությունը NASA-ն տեղեկացրել է, որ Սատուրնի Էնցելադ արբանյակի վրա կարող են կյանքի գոյության համար բարենպաստ պայմաններ լինել։ NASA-ն այս եզրակացությանն է հանգել Կասինի արբանյակից ստացված տվյալների ուսումնասիրելուց հետո։ Ներկայում մենք չափազանց մոտ ենք նրան, որ բնակելի միջավայր ունեցող տեղը անվանենք, հայտարարել է NASA-ի գիտական տնօրինության ղեկավար Թամաս Զուրբուքենը։ Աղբյուրը մանրամասնում է, որ Սարքը Էնցելադի վրա հայտնաբերել է ջրածին, ինչը տեսականորեն կարող է կյանքի առաջացման համար էներգիայի քիմիական աղբյուր լինել։ Կասինին, որը տարիներ շարունակ զբաղվում է Սատուրնի ուսումնասիրությամբ, կավարտի իր 20-ամյա տիեզերական առաքելությունը և ինքնաոչնչացվի։ NASA-ի մասնագետները որոշել են, որ վառելիքի սպառումից հետո Սարքը կբաժանվի մասերի և կհալվի։ Նրանք նաև մանրամասնել են, որ չեն ցանկանում, որ Կասինին բախվի Սատուրնի շուրջ պտտվող բնական արբանյակներից որևիցե մեկին, քանի որ այնտեղ կարող է այլ մոլորակային կյանք գոյություն ունենալ։ 2014-ից 2015 թվականներին Կասինին Սատուրնի Էնցելադ փոքր արբանյակի վրա հայտնաբերել է Սառցե շերտի տակ գտնվող աղի ջրով օվկիանոս, ինչպես նաև գեյզերներ։ Նրանից դուրս եկող ծխի մեջ արբանյակը հայտնաբերել է օրգանական քիմիական նյութեր։ Սատուրնի մեկ այլ արբանյակի, Տիտանի, Թայթանի վրա Կասինին հայտնաբերել է հեղուկ մեթանի գետեր, ինչը ևս նպաստավոր միջավայր է վերերկրային կյանքի գոյության համար։2016 թվականի ընթացքում Միացյալ Նահանգների գործող պետքարտուղար Ռեքս Թիլերսոնը վաստակել է 27.4 միլիոն դոլար Exxon Mobil ընկերության գործադիր ղեկավարի պաշտոնում։ Այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը, վկայակոչելով ընկերության տվյալները, որոնք փոխանցվել են արժեթղթերի և բորսաների ամերիկյան հանձնաժողովին։ Նշվում է, որ Exxon Mobil-ը թափ մենեջերների եկամուտները աճել են, չնայած ընկերության շահույթը կիսով չափ նվազել է։ Գործակալությունը նշում է, որ Թիլերսոնի կոմպենսացիոն փաթեթը աճել է 0.5%, քանի որ նրա աշխատավարձը բարձրացել է 4%, մինչև 3.2 միլիոն դոլար, 8%-ով աճ է գրանցել նաև պարգևատրումը, մինչև 19.7 միլիոն դոլար։ Ամերիկյան Boeing ընկերությունը բարեհաջող փորձարկել է նոր 737 MAX 9 ինքնաթիռ, այս մասին ասվում է ընկերության Twitter-յան էջում։ Ընկերության էջում հրապարակված տեղեկության համաձայն նոր ինքնաթիռում 16-ով ավելի ուղևորական նստատեղ կա, քան նախորդ MAX 8 մոդելում։ Ընդ որում նոր մոդելը համարվում է առավել խնայող։ Նշվում է, որ ընդհանուր առմամբ ինքնաթիռում 178 նստատեղ կա, թռիչքի երկարությունը կազմում է 6.500 կիլոմետր, իսկ կրեյսերական արագությունը 842 կիլոմետր ժամ։ Սպասվում է, որ Boeing 737 MAX 9-ը ժահագործման կհանձնվի 2018 թվականին։ Աշխարհի մոտ 90 ավիաընկերություն արդեն 3.700 ինքնաթիռի նախնական պատվեր է արել։ Բրիտանացին տանկից ոսկի է գտել։ Բրիտանիայի հավաքորդ Նիկ Միդը խորհրդային T-54 տանկի մեջ գտել է ոսկու ձուլակտորներ 2 միլիոն ֆունտ ստերլինգ, 25 միլիոն դոլար ընդհանուր արժեղությամբ։ 55-ամյա Միդը տանկը գնել է eBay-ի ինտերնետ աճորդում 37,000 դոլարով։ Ձուլակտորները նա գտել է վառելիքի բաքում, երբ գնումը ուսումնասիրում էր մեխանիկ Թադ Չեմբերլենի հետ, որն էլ գնահատել է գտածոն։ Երբ նա մեխանիկի հետ ուսումնասիրել է մարտական մեքենան, համոզվելու համար, որ ներսում զինամթերք չի մնացել, վառելիքի բաքում նրանք հայտնաբերել են ոսկու 5 ձուլակտոր։ Նախնական գնահատականով դրանց արժեքը գերազանցում է 2.5 միլիոն դոլարը։ Նրա գնաց T-54 տանկը պատկանել է Իրաքի զինված ուժերին և
մասնակցել Պարսի ծոցի 1990-1991 թվականների պատերազմին։ Այն ժամանակ տանկը հայտնվել է միջազգային կոալիցիայի զորքերի ձեռքում և տարվել Միացյալ Թագավորություն։ Միդի կարծիքով Իրաքցի զինվորականները վառելիքի հատվածամասում թաքցրել են Քուվեյթի պահեստարաններից դուրս բերված ոսկին։ Հավաքորդը այնպես է զարմացել, որ ոստիկանություն է կանչել, որն էլ նրանից ոսկին ստացագրով արգրավել է։ Նույնիսկ եթե նրանք ինձ չվերադարձնեն ոսկին, տանկը միևնույն է ինձ կմնա, լավատեսորեն նշել է կոլեկցիոները։ Նիկը 150-ից ավել զրահատեխնիկա ունի, որը տեղակայված է Հելմդեն քաղաքում և ցանկացողները վճարի դիմաց հնարավորություն ունեն վարելու դրանք ֆերմայի տարածքում։ 1959-1968 թվականներին Խորհրդային Միությունը Բաղդադին մոտ 300 միջին T-54 տանկ է մատակարարել։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։